Եկել եք աջակցելու ՀԲ-ին։ Անպայման։ Փաշինյանի որտեղից եք եկել։ Բժանսկից, Ռուսաստանից։ Հատուկ ընտրությունների մասնակցելու համար։ Հատուկ։ Ձեր ընկերը, դուք չեք ուզում խոսել, աջակցում եք Նիկոլ Փաշինյանին։ Անպայման։ Որտեղից եք եկել աջակցելու։ Երևանից։ Երևանից եք։ Այո։ Հետևել եք Նիկոլ Փաշինյանի քարոզարշավին։ Հա որ չհետևեի, ոնց կգայի։ Գոհ եք նրանից։ Շատ։ Որտեղից եք եկել աջակցելու։ Սևանից։ Մենակ եք եկել, ձեր ընկերները։ Չէ, ընտանիքիս հետ եմ։ Ձեր իսկ դուք որտեղից եք։ Երևանից եմ։ Աբովյանից եմ ես։ Մենք էլ ենք Մասիսից։ Մենք էլ շատ շատ Մարմարաշեն գյուղից ենք, շատ մեծ սպասելիքներ ունենք Նիկոլ Փաշինյանից։ Ոչ, գյուղով, մեր գյուղով։ Եկել ենք Արարատի մարզից, Հովտաշեն համայնքից ենք։ Մենակ եք եկել։ Չէ, տիկնոջս հետ, հարևաններով։ Դե այդպես դուրս ենք եկել, ավտոբուսը հանդիպել։ Եկել ենք, լավ մարդ, հա, լավ մարդկանց հետ եկել ենք։ Նայած Շատ, շատ բարձր Մեծ սիրով էլ եկել ենք, բարձր տրամադրության եկել ենք, որ ընտրենք մեր վարչապետին։ Ընկերներով եք եկել, Չէ, ընտանիքով եք եկել։ ընտանիքով էլ, ընկերներով էլ, անհատ էլ։ Շատ ջերմ եկել ենք, շատ ընդունենք մեր վարչապետին։ Արտաշատից։ Մենակ եք եկել, թե ընկերներով, գործընկերներով։ Ընկերներով, մենք մեծ մարդ ենք, մեզ պիտի նախաձեռնեն, թաթիկից բռնեն բերեն, հա։ Մենք ինքներս եկել ենք, աջակցենք մեր լավ վարչապետին, մեր թագավորին։ Որտեղից եք եկել Հարցազրույց չեմ տալիս։ Բոլա, այդքանը բոլա էլ ասենք։ Ընկերներով եք եկել, կոլեկտիվով, ընտանիքով։ Ընկերներով։ Էջմիածնից եմ։ Եկել եք աջակցելու Նիկոլ Փաշինյանին։ Ոչ, հանրահավաքին ենք եկել։ Մի որտեղից եք եկել։ Շատ համով է, շատ գոհ ենք մեր վարչապետից։ Որտեղից եք եկել աջակցելու։ Բաղրամյանի ռայոնից։ Խարակերտից։ Մենակ եք եկել, թե Չէ, ընտանիքով, ազգությունով, հարազատությունով։ Սա լավ է, նորմալ է։ Ընկերությունով, բարեկամներով։ Եկել եք աջակցելու Նիկոլ Փաշինյանին, որտեղից եք եկել։ Երևանից։ Երևանից, որտեղ, տնից։ Մենակ եք եկել, թե ընկերներով։ Ոչ, ընկերներով։ Եկել եք աջակցելու Նիկոլ Փաշինյանին։ Այո։ Որտեղից եք եկել։ Ոնց որ ամեն նորմալ մարդ պետք է Փաշինյանին աջակցի։ Հա, որտեղից եք եկել։ Ես Գերմանիայից եմ եկել։ Հատուկ ընտրությունների համար։ Չէ, ես 3 տարի է եկել եմ։ Եկել եք աջակցելու Նիկոլ Այո, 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 բայց հարցազրույց է։ Երևանից։ Իսկ դուք։ Երևանից։ Աբովյանի պուրակի մոտից։ Ալայազից։ Որտեղից եք եկել։ Որտեղից։ Արմավիրից։ Իսկ մենակ եք եկել, կոլեկտիվով, ընկերներով։ Մենակ եք եկել։ Ինչի համար եք Նիկոլ Փաշինյանին աջակցում, ինչ ծրագիր է առաջարկում նա։ Ինչ ծրագիր։ Ինչի համար եք Նիկոլ Փաշինյանին աջակցում։ Դե ոնց պատասխանում։ Եկել եք աջակցելու, չգիտեք ինչի համար եք աջակցում։ Գիտենք։ Երևանից, Արշակունյաց պողոտայից։ Ինձ իր տեսակետները շատ ավելի սրտամոտ են։ Ես հարգում եմ իր տեսանկյունը, որով ինքը կարողանում է ճիշտ կառավարել, ճիշտ ուղղություններ տալ։ Չեմ ուզում խոսամ։ Չի, այստեղ եք, բայց։ Ոչինչ։ Մեր կոլեկտիվից արդեն մեր ներկայացուցիչը խոսացել է։ Նա նախաձեռնել, որ Այո։ Նախաձեռնությունը ձեզ։ Ամեն ինչ համաձայն են իրենք, այո։ Ամբողջ կոլեկտիվը։ Ուղղակի ամաչում է պատասխանի, թե չէ ինքը լրիվ համամիտ է ինձ հետ։ Որտեղից եք եկել։ Երևանից։ Որտեղից եք եկել։ Լոռու մարզից։ Ստեփանավանից։ Լոռեցիներ ենք, Կալուգայից, Կալուգայից։ Այո։ Իսկ Չէիք ընտանիքով եք եկել, Ընտանիքով, ընտանիքով, մարշրուտկաներով։ Ընտանիքներով։ Որտեղից եք եկել, ինչու եք աջակցում Նիկոլ Ես եկել եմ Սոչիից, մի տարի առաջ եմ եկել։ Աջակցում եմ նրա համար, որտեվ տենում եմ, տեսնում ենք այս ժողովուրդը, այս մանուկները ինչ հպարտ են, ինչ լավ է։ Իսկ ինչու եք գալիս այստեղ ապրելու։ Դե մեր, այն որ ասում է, ընկել ենք այդ պրոբլեմների մեջ իրանց տարիներից։ 2003-ից գնացել ենք ու տենց մնացել ենք։ Դե հիմա լավ է, դուք Հիմա այդ փրկիչները որ եկել են, այդ կռվի վախտը թողային այդ փրկիչները։ Խիտ չեկան։ Դուք եկել եք կռվի ժամանակ։ Ես եկել եմ, գնացել եմ։ Ե՞րբ եք եկել, որ 2020-ին։ Որտեղ եք եղել, որտեղ եք պատերազմի մասնակցել։ Պատերազմին չեմ մասնակցել։ Ես եկել եմ արդեն վերջի պերիոդ եմ եկել։ Բայց Սաղ փրկիչներն եկել, հավաքվել են, ազգ են ուզում փրկեն։ Այդ կռվի վախտը թող գային, այդ 100,000-ը որ գալիս էին։ Թե այդ վախտ գային։ Այդ որ են թուրքը են Հադրութում են պապիկին ու են ջահել տղուն, որ վիզը կտրեցին։ Թող այդ լավ Տաշիրեր, Արա Աբրամյաններ, Սամվել Կարապետյաններ, թե այդ հայ համայնքը այդ արը դրա համար պայքար էր 20 րոպե նստավ։ Հիմա եկել են Հայաստան են ուզում փրկեն։ Հիմա ես չեմ ուզում, որ իմ երեխեն, քո երեխեն, կամ ես, կամ այն մեկը նորից նույն պատմության մեջ ընկնեն։ Այդքան բան Բայց կասեմ։ ասում եք, Նիկոլ Փաշինյանի օրոք կառավարման ժամանակաշրջանում Հայաստանը ծաղկունք է ապրել, զարթոնք է ապրել։ Զարգանում է։ Ինչու՞ չեք Հիմա գալիս մի այդ վայրկյան, մի բան պարագայում, ասեմ։ Ինչու՞ չեք գալիս Հայաստանում ապրելու։ Դե հենց այդ է, եկել ենք ու որ ուշ ենք եկել, դրա համար փոշմանել ենք, որ ուշ ենք եկել։